آذربایجان و ارمنستان. یت ارمنستان. زبان ترکیه آذری و Անցնող 2022-ի կարևոր դրվագներն ամփոփելու են Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան պարոն Աբաս Բադախշան Զոհուրի հետ։ Շնորհակալ եմ պարոն դեսպան հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Հայաստանն ու Իրանը նշում են դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը եւ տարին յուրահատուկ էր երկու երկրների համար էլ։ Դուք պարոն դեսպան ինչպես եք գնահատում երկկողմ հարաբերությունների զարգացումը։ Բնական խոդ Աշխարհում եւ տարածաշրջանում տիրող հատուկ պայմաններում, տարբեր մակարդակներում Իրանի եւ Հայաստանի պաշտոնյաները շարունակել են ինտենսիվ խորհրդակցություններն ու սերտ քաղաքական հարաբերությունները։ Երկու երկրների բարձրաստիճան պաշտոնյաները հանդիպել են մի քանի անգամ։ Կապանում Իրանի Իսլամական Հանրապետության գլխավոր հյուպատոսության բացումը նույնպես այս տարվա կարևոր իրադարձություններից էր։ Տնտեսական ոլորտում էլ ականատես է եղանք երկու երկրների համագործակցության միջկառավարական համատեղ հանձնաժողովի նիստի անցկացումը։ Մանը ենթակառուցվածքների հատկապես գազի էլեկտրաէներգիայի փոխանակման հարցում նոր պայմանավորվածությունների ձեռքբերմանը, նախկին նախագծերի նկատմամբ լուրջ հետևողականության ցուցաբերմանը եւ իհարկե երկկողմ առևտրի ծավալների մոտավորապես 40% ավելացմանը։ Առաջընթաց ենք արձանագրել մարդկային շփումներում, մշակութային եւ այլ ոլորտների հարաբերություններում։ Տարբեր բարձրաստիճան պաշտոնյաներից տարվա ընթացքում հնչում էին հայտարարություններ, որ Սյունիքի նկատմամբ այլ երկրների նկարտումները անհիմն են ու անթույլատրելի։ Դուք Հայաստանի Հանրապետության գլխավոր տվյալախազի հետ հանդիպմանը ասել էիք մեջբերեմ, որևէ պետություն չպետք է նկարտում ունենա Սյունիքի մարզի նկատմամբ։ Ձեր կարծիքով սյունեցիները ինչ վտանգից պետք է անհանգստանան։ Խոբ մա բայց համը բեփազիրիմ կե շարիթ։ Մենք բոլորս պետք է խոստովանենք, որ ապրում ենք միջազգային շատ բուրըն միջավայրում։ Վերջին տասնամյակում աշխարհը ականատես է եղել կարևոր իրադարձությունների, որոնք հանկարծակի են բերել շատերին։ Իհարկե դա չի նշանակում որոշակի կամ անմիջական վտանգի կանխատեսում։ Մյուս կողմից, ինչպես բազմիցս նշվել է, Իրանը կարևորում է հարգանքը միջազգային իրավունքի նորմերի եւ տարածաշրջանի երկրների, հատկապես Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ։ Սյունիքի մարզի Իրանի հարևանությամբ գտնվելով պայմանավորված այն մեզ համար առանձնահատուկ նշանակություն ունի։ با گفتگو و با آرامش بتوانیم مسائل و اختلافات جزئی که هست رو بتونیم در منطقه حل و فصل بکنیم. Ինչպես քիչ առաջ դուք նշեցիք, 44-օրյա պատերազմից հետո Իրանի Իսլամական Հանրապետությունից բազմից են հնչել հայտարարություններ, որ տարածաշրջանի երկրների միջազգայնորեն ճանաչված սահմանները պետք է հարգվեն։ Այս տարվա սեպտեմբերի 13-ի ադրբեջանական ագրեսիայի հետևանքով Հայաստան ունեցավ մարդկային եւ տարածքային կորուստներ։ Ըստ Իրանի դիրքորոշման, այս պահին Հայաստանի Հանրապետության միջազգայնորեն ճանաչված սահմանները խախտված են։ Խոբ մա հիմշե ցավում ենք Հայաստանում բնակելի տարածքներին եւ ենթակառուցվածքներին հասցված վնասների համար։ Կրկին ցավակցում եմ հակամարտության զոհերի ընտանիքներին։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը սեպտեմբերի կեսերին տեղի ունեցած բախումների հետևանքով ստեղծված իրավիճակը ներկայացրել է Հայաստանում հավատարմագրված դիվանագետներին եւ միջազգային կառույցներին։ Մենք նաեւ նկատել ենք հավաստի լուրեր եւ փաստեր, որոնք վկայում են այն մասին, որ այս հակամարտության արդյունքում փոխվել են կողմերի դիրքը و افزایش درگیری ها باشه اجتناب بکنیم. Տարին նշանավորվեց մեկ այլ կարևոր իրադարձությամբ, ինչի մասին քիչ առաջ դուք ասացիք՝ Հայաստանի հարավում բացվեց Կապանում Իրանի Իսլամական Հանրապետության գլխավոր հյուպատոսությունը։ Հենց այդ օրը Իրանի արտգործնախարար Հոսեին Ամիր Աբդոլահյանը Հայաստանի տարածքից առաջին անգամ հայտարարեց, որ Հայաստանի անվտանգությունը Իրանի անվտանգությունն է։ Արդյոք այս հայտարարությունը նշանակում է նաև հնարավոր ռազմական աջակցություն Հայաստանին։ مفهوم امنیت در واقع یک مفهوم گسترده هستش و مرتبط به Այսօրվա աշխարհում անվտանգությունը փոխկապակցված հասկացություն է։ Հստակ է, որ եթե երկրի անվտանգությունը վնաս է հասցվում, այն կարող է վնասել հարևանների անվտանգությունը։ Նույնիսկ ավելի քիչ կարևորություն ունեցող հարցերում, ինչպես համաճարակը, դուք ականատես եղաք։ Հիվանդությունը բռնկվեց աշխարհի մի անկյունում, իսկ ի վերջո այն իր ազդեցությունը ունեցավ ամբողջ աշխարհի վրա։ Մի բան հստակ է, որ Իրանի եւ Հայաստանի անվտանգությունը չի կարող դիտարկվել որպես երկու առանձին հարց։ Մեր տեսանկյունից հարևանների անվտանգությունը լիովին փոխկապակց Եվ միևնույն ժամանակ մեկ տարածաշրջանում գտնվող երկրներից որևէ մեկը չի կարող իրեն ապահով զգալ հաշվի չառնելով մյուսների անվտանգությունը։ Բարոն, ասած մենք է, ասասան ին ամնիատ խաչշետար նաշե։
Պարոն Դեսպան, Իրանի հոգևոր առաջնորդը եւս հայտարարել էր, որ Իրանը դեմ է լինելու Հայաստանի հետ սահմանի շրջափակման քաղաքականությանը, քանի որ, ինչպես ինքն էր ասել, այն հազարամյակների վաղեմության հաղորդակցության ճանապարհ է։ Հայաստանի Հանրապետության բարձրաստիճան պաշտոնյաները բազմիցս են հայտարարել հնարավոր նոր էսկալացիայի վտանգի մասին։ Հնարավոր նոր էսկալացիայի պարագայում որն է լինելու Իրանի արձագանքը։ ببینید مواضع رسمی جمهوری اسلامی ایران توسط مقامات عالی رتبه و خصوصا رهبر մտածածին իրավիճակների վերաբերյալ կարծիք հայտնելը խելամիտ չէ։ Իհարկե, ինչպես ցանկացած այլ երկիր, Իրանն էլ իրավունք ունի օրինական միջոցներով պաշտպանել իր օրինական իրավունքները եւ շահերը։ Փորձ է ցույց է տվել, որ մենք ունենք դա անելու կարողությունն ու կամքը։ Ումիդվար հասցեմ, որ համի քաշվարը قائل به این احترام به مرزهای بین‌المللی باشد։ Տարվա ընթացքում մամուլը գրում էր, թե Իրանը պատրաստվում է հարցակողական ԱԹՍ-ներ մատակարարել Հայաստանին։ Ինչ եք կարծում, այդպիսի գործարք հնարավոր է եւ ինչ փակագծեր կարող եք բացել զենքի մատակարարման թեմայով։ Մոզուաթը մربوط به تسلیحات نظامی در بین սպառազինությունների գործարքները բարդ խնդիրներ են։ Նույնիսկ պաշտպանական ոլորտում համագործակցության երկար տարիների փորձ ունեցող երկրների միջև գործարքները տեղի են ունենում երկար բանակցություններից հետո։ Նման գործարքներում կողմերից յուրաքանչյուրը դիտարկում է տարբեր եւ բարդ նկատառումներ։ Ներկայդրությամբ չենք հասել այն փուլին, որի արդյունքում կարող ենք խոսել ձեր բարձրացրած հարցի մասին։ Ումիդվար հասիմ زمان ին ռո դար ուղը բեմա նշուն բեդե։ Հայաստան-Իրան առևտրաշրջանառությունը 3 միլիարդ դոլարի հասնելու նպատակը առաջնային է երկու երկրների համար էլ։ Դրա համար, սակայն, կարևոր են ճանապարհները։ Սակայն Հյուսիս-Հարավ երթուղին կյանքի կոչելու հեռանկարը դեռ մշուշոտ է։ Ըստ ձեզ, ինչու եւ ինչ կարող է անել Հայաստանը, որ չի անում նախագիծը կյանքի կոչելու համար։ خب افقی که کشور ایران و ارمنستان برای تبادلات تجاری یکدیگر تعریف کردن 2022 թվականին հյուսիս հարավ մայրուղու նախագիծը միշտ եղել է մեր ուշադրության կենտրոնում։ Հայաստանի տարածքում գտնվող հյուսիս հարավ մայրուղու կառուցման նախագծի Իրանի սահմանից մինչև Վրաստանի սահման մայրուղու ամենահարավային հատվածը, այսինքն Երևանից Ագարակ հատվածը կարևորվում է Իրանի եւ Հայաստանի հարաբերություններում։ Ճանապարհի տարբեր հատվածների շինարարական աշխատանքների վերաբերյալ բանակցությունները շարունակվում են։ Կարծում եմ, որ 2022 թվականին նախնական առաջընթաց է արձանագրվել նախատեսված տարբեր հատվածների շինարարական աշխատանքների իրականացման ուղղությամբ որոշումներ կայացնելու տեսանկյունից։ Հուսով ենք, որ գալիք տարում շինարարական աշխատանքների առավել լուրջ առաջընթացի ականատեսը կլինենք, հատկապես Սիսիանի եւ Քաջարանի հատվածներում։ Մեկ այլ ուշագրավ իրադարձության մասին կցանկանայինք խոսել, որը մեծ արձագանք ստացավ այս տարի. Իրանը աննախադեպ զորավարժություն անցկացրեց Ադրբեջանի հետ սահմանին, օգտագործելով ամբողջ արսենալը։ Ինչ խնդիր էր լուծում Իրանը եւ ինչ ցույց տվեց հակամարտություններով հագեցած աշխարհ։ Ռազմայիշ-های مربوط به در واقع نیروهای مسلح جمهوری اسلامی զինված ուժերի զորավարությունները սովորաբար իրականացվում են նախապես որոշված ժամանակացույցով եւ տեղյակ պահելով հարևան երկրներին։ Զորավարությունների հիմնական նպատակն է պահպանել եւ բարելավել զինված ուժերի պատրաստվածությունն ու կանխարգելման ուժը։ Իհարկե, դուք կարող եք ունենալ ձեր սեփական քաղաքական հայացքները ցանկացած զորավարության վերաբերյալ։ Երբեմն տարբեր դերակատարների քաղաքական ընկալումները տարբեր են լինում։ Մասայելի կը մորդ նظر հասցեշ, վելզա ին ռազմայիշ դար համ չարչու բուդե։ Եվ վերջում, պարոն դեսպան, ձեր ամանորի մաղթանքը հայ եւ իրանցի ժողովուրդներին։ خب من آرزوی برای شما و برای همه مختوم ام ձեզ եւ ձեր գործընկերներին կենտրոն հերոստանգերության լսարանին հայաստանի ժողովրդին հայկական սփյուռքին եւ իհարկե իրանահայությանը ավելի լավ տարի քան նախորդ բոլոր տարիները մաղթում եմ խաղաղություն տնտեսական բարգավաճում եւ իհարկե բարեկեցություն առողջություն եւ անձնական հաջողություններ եւ همه خوبی ها به سر ببره շնորհակալ եմ պարոն դեսպան հարցազրույցի եւ ջերմ բարեմաղթանքի համար բարին ձեզ հետ շնորհակալ եմ